Շնորհակալություն։ Պարոն Հայրապետյան, ես ավելի ընդհանրական հարց եմ ուզում ձեզ ուղղել, որը վերաբերում է նաև ազգային ժողովի և մասնավորապես ազգային ժողովի մշտական հանձնաժողովների կարողություններին։ Մենք բոլորս հասկանում ենք, որ մենք այդպիսի կարողությունների դեֆիցիտ ունենք և ազգային ժողովի վարչություններում, բաժիններում և մասնավորապես հանձնաժողովներում։ Եվ եթե հիշում եք, ես ամիսներ առաջ ներկայացրել էի մի նախագիծ, որով առաջարկում էի հանձնաժողովների աշխատանքը, տարեկան աշխատանքը սկսելուց առաջ ռազմավարական պլան ներկայացնել ազգային ժողովի նախագահությանը, նախագահին և դրանով առաջնորդվել, ամբողջ տարվա գործնեությունը պլանավորել։ Դա չընդունվեց, բայց ես ինչ-որ իմաստով գտնում եմ, որ ձեր այս առաջարկը կապված է նաև ազգային ժողովում մշտական հանձնաժողովներից ոմանց անգործության այսպես պատճառը ունի։ Դուք որոշակի տպավորություն եմ, որ վերապահումներ ունեք այդ հանձնաժողովների գործունեության աշխատանքի վերաբերյալ, ես ասում եմ, որ դուք կանգ առնեք օրինակ այդ հարցի վրա, կան այդպիսի վերապահումներ։ Շնորհակալություն հարցի համար, այո, կան։ Ես դժգոհ եմ այս մշտական, բոլոր մշտական հանձնաժողովների աշխատանքից, առաջին հերթին կրթության, գիտության, մշակույթի, սփյուռքի, սպորտի և երիտասարդության, և ես ավելին եմ, իմ որպես քաղաքական գործիչ ավելի մեծ ակնկալիքներ և պահանջներ ունեմ դրված յուրաքանչյուր հանձնաժողովի առաջ։ Այդքան վատ չի ամեն ինչ, պարոն Հայրապետյան, արձագանք, ասում եմ, այդքան վատ չի ամեն ինչ։ Դե իմ մաքսիմալիստ եմ ես, արձագանք։ Ակնհայտորեն խորհրդարանական կառավարման երկրում մշտական հանձնաժողովների նախագահները հավասարազոր են գործադիրի, ուրեմն նախարարական պաշտոններին, և ես չեմ կարծում, որ մենք այդ գիտակցումը ունենք ուրեմն այսօր ազգային ժողովում, և կարծում եմ, որ այս փոփոխություններով և առաջիկայում վստահաբար այլ ավելի այսպես ռազմավարական պլանավորման տեսանկյունից այլ փոփոխություններ ևս պիտի տեղի ունենան և դրան պիտի հասնենք, եթե խորհրդարանական կառավարումը մնում է որպես մեր երկրի կառավարման համակարգ։ Շնորհակալություն, պարոն Բաբաջյան, տեսեք, այո, հանրահավատարության պետք է ասեմ, որ կոնկրետ իմ ակնկալիքները, որովհետև ես տեսնում եմ ավելի մեծ ներուժ, ամբողջությամբ արդարացված չեն դեռևս, հա, բայց այս փոփոխությունը, որ մենք առաջարկում ենք, դա նաև գալիս է գոտեպնդելու մշտական հանձնաժողովներին որպես ինստիտուտ, որովհետև եթե մենք ունենք կոնսենսուս, որ պետական կառավարումը պետք է լինի խորհրդարանական ձևի, միայն ակնկալել, որ տեղի են ունեցել սահմանադրական փոփոխություններ և վերջ, ապա կարծում եմ, որ առաջ չենք շարժվի։ Այսօրինակ նաև բարեփոխումների շնորհիվ է, որ մենք կայացնելու ենք հանձնաժողովները որպես ինստիտուտ և առհասարակ բարձրացնելու ենք սրա տակ, այս նախագծի տակ և հիմքում դրված է կարևորագույն նպատակը, այն է բացի թափանցիկությունից և հաշվետվողականությունից նաև կայացնել պարլամենտարիզմը Հայաստանում։ Ես չեմ պնդում, որ սրանով մենք մեր պատկերացրած մակարդակը կունենանք, բայց սա կարևորագույն քայլերից հերթականն է։